շնորհակալ եմ, որ ինձ տվել ես խոնարհ սիրտ եւ հնազանդվող հոգի։ Գոհանում եմ, իմ Աստված, իմ զավակների համար, իմ թոռների համար։ Գոհանում եմ, Տեր, իմ աշխատանքի համար։ Գոհանում եմ այն ամեն բարի բաներով, ինչով որ շրջապատված եմ ես այս չար աշխարհի մեջ, Տեր։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ամեն մեկի համար, ով որ լսում է հիմա այս աղոթքը, Տեր, եւ իրենց հոգիներով, իրենց սրտերով, իրենց խոնարհությամբ ասում են այո եւ ամեն այս գոհության աղոթքին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, Տեր իմ Աստված, այն բոլոր ճանապարհի համար, որով անցել եմ եւ անցնում եմ։ Շնորհակալ եմ, որ ինձ հետ ես իմ կյանքի բոլոր բնագավառներում։ Քո օրհնյալ Սուրբ Հոգու զորությամբ, օրհնությամբ եւ ներկայությամբ։ Փառք ու մեծարանք քեզ, Տեր ջան։ Շնորհակալ եմ այս անցնող տարվա մեջ ամեն բանի համար, ամեն իրավիճակների համար, որում, Տեր, քո Սուրբ Հոգու միջոցով սովորացրել ես, կրթել ես ու բարձրացրել ես ինձ հոգևոր նոր մակարդակների մեջ։ Շնորհակալ եմ, Տեր, որ պատրաստել ու հարթել ես երկինք բերող ճանապարհը ինձ համար եւ իմ սերունդների համար։ Գոհանում եմ ամեն բանի համար եւ ասում եմ. Հայր մեր, որ երկնքում ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը գա, քո կամքը լինի ինչպես երկնքում է, այնպես էլ երկրի վրա։ Մեր ամեն օրվա հացը այսօր էլ մեզ տուր, եւ ներիր մեզ մեր պարտքերը, ինչպես որ մենք ենք ներում մեր պարտապաններին։ Եւ մի թույլ տուր մեզ փորձության փոսի մեջ ընկնելու, այլ փրկիր, ազատիր մեզ չարիցը, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը եւ ամբողջ փառքը հավիտյանս հավիտենից։ Ամեն, ամեն եւ ամեն։